Ես ամեն օր քեզ հայացքով փնտրում էի Բաղրամյան 26-ի պատերի ներսի այն սենյակում, որտեղ ես քո թույլտվությամբ խաղում էի օգնության բազմաթիվ գունավոր խաղալիքներով։ Անի Խաչատրյան։ Երևանի ավականու անդամ Անի Խաչատրյանը Facebook-յան իր էջում գրում է. Սովորականի նման սպասում էի ավարտեիր հերթական նիստը, բայց այդ օրը երկու թաղամաս այն կողմ Բաղրամյան փողոցի երբեմնի արգելված շենքի հատակին թափվող փամփուշների ձայնից թեի գդալը անաղմուկ ընկավ սեղանին։ Ականջներից մեջ խլացող ընկնող գդալի ձայների նման կանգնեց ու ցավից խլացավ մի ամբողջ ժողովրդի սրտի զարկը։ Վազգենենց էին խփել։ Մահվան լուրը սև սավանով ծածկեց նորանկախ Հայաստանի ապագայի լույսը։ Անկարողությունից աչքերիցս լուր գլորվեցին երկու սառը արցունք, իրենց հետ տանելով իմ աչքերի փայլն ու հույսը։ Իմ ձեռքեր այդ օրը այլևս հրաժարվեցին դիպչել տակ թեյով լի բաժակներին։ Չգիտեմ, թե հոկտեմբերի 27-ին Վազգենի ու իմ հայրենիքում քանի ու քանի հազար սրտեր ճմլվեցին ցավից, քանի մայրեր արցունքներով օրհնեցին նրա երկնային կյանքը ու աղոթեցին նրա երկնային հավերժության մասին։ Բայց այդ օրը աշնան սրտում ծառի վրա չորացավ ու իրեն ճակատագրի քամուն տվեց իմ կյանքի տերևը։ Ես հազարների մեջ դարձա միայնակ, նրա ֆիզիկական ներկայությունն ու սերը դեռ լիովին չվայելած։ Ես դեռ չհասունացած որբացա։ Հոկտեմբերի 27-ին ճակատագիրը անտեսեց իր խրճիտներից մեկում ապրող դերատի աղջկա զգացմունքները։ Չտեսնելու տվեց այն կապը, որով հայրենիքը կապել էր իր ազգի սպարապետին ու նրա կերպարով սնվող աղջկան։ Նա մարդասպան ու ազգուրաս տականքի ձեռքով կանգնեցրեց մի ամբողջ ազգի սիրտը ու հրաժարվեց անգամ նրան ապրելու փոքրիկ հույս թողնել։ Վազգեն։ Վազգեն, արդեն 20 տարի ամեն օր ես իմ կարոտ առնում եմ քո նկարներից, քո երևակայական ներկայությունից։ 20 տարի ամեն օր ես իմ ուրախության ու տխրության արցունքները քամում եմ քո շիրիմի առաջ։ 20 տարի ես քո կարոտը խեղդում եմ երաբլուրում, որ ամեն մի քարի նկատմամբ սերն ու հարգանքը դու ես ինձ թողել որպես պատգամ։ Ես ամեն օր քեզ հայացքով փնտրում եմ Բաղրամյան 26-ի պատերի ներսի այն սենյակում, որտեղ ես քո թույլտվությամբ խաղում էի օգնության բազմաթիվ գունավոր խաղալիքներով։ Ես փնտրում եմ քեզ իմ ու քո հայրենիքի ամեն մի անկյունում, ամեն մի մայթին, փողոցում, շենքում, բակում, ամեն մի զորամասում, ամեն հայի ու ամեն զինվորի աչքերում։ Ես քեզ փնտրում ու կարոտում եմ այն հայրենիքում, որ սիրել եմ քեզանով, քո աչքերով, քո սրտով ու քո սիրով, այն սիրով, որով իմ սիրտը դեռ շարունակում է ապրել ու զարգել, առանց քեզ, քո ցավով, քո կարոտով ու քո մի մասնիկ լինելով։ Վազգեն։ Քո իմ նանոյի կարոտ արդեն ես իմ նանայի աչքերում եմ տեսնում։ Վազգեն։ 20 տարի անց 20 տարվա կարոտն ու ցավը կրծքիս մեջ խեղտելով 20 տարի քո բացակայության հիվանդությամբ ապրելով ես ուզում եմ քեզ ասել, որ դու չես մահացել։ Դու չես մահացել իմ ու քո ժողովրդի սրտերում։ Դու չես մահացել քո Հայաստանի անցյալում, ներկայում ու երջանիկ Հայաստանում։ 20 տարի առաջ այդ գնդակները քեզ չեն սպանել։ 20 տարի առաջ հոկտեմբերի 27-ին քո սառած մարմնի մոտ դու վերածնվել ես իմ, քո ժողովրդի ու ամեն հայի մարմնի մեջ։ Վազգեն։ Անի Խաչատրյան.